Երևանի մի շարք շրջաններում էին այսօր վաղ առավոտից վերսկսել Անհնազանդության ակցիաները, Բողոքի գործողությունների մասնակիցները փողոցներ էին փակել Դավիթաշենում, Արաբկիրում, Նոր Նորքում եւ Կենտրոնում։ Ոստիկանները բերման էին ենթարկել ակցիայի մասնակիցների նորից, տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես են ոստիկանները բերման ենթարկում անգամ մայթեզրին կանգնած երիտասարդներին։ Սա խաղաղ պայքար է, աննազանդության պայքար է, մեր ժողովրդին կոչ ենք անում միանալ այս խաղաղ ցույցերին։ Սա չենք անում մեր համար, սա հանուն Արցախի է, սա հանուն Հայաստանի է, սա հանուն մեր վաղվա ապագայի համար է։ Ես այս ամեն ինչ անում եմ իմ ընտանիքի, իմ ազգի, իմ թորների համար։ Խնդրում եմ ժողովուրդ, գիտակցաբար մոտիկացեք ամեն ինչին և փորձեք աջակցել երիտասարդներին։ Սենց խայտառակ բերման ենթարկել ես երբևիցե չէի տեսել։